Міста Лайн, Гамовджуж, Патмаканах Пюриц. Селя Інакіцнер, Нахтультевек Шноравонер Мельболорін, Борор Гайна Сеннерін, Борор Нранк, Борор Нранк, Умпайкарі Вокін, Дерка, Айс Ахтакан, Хелосякан Орвака Покцян, Єресун, Вець Тарі Арач Айсора, Ернай Гарабагин, Ктавар Марзі, Марзайн Хорт, Патмакан Ворошум Кацвец, Арсаха Հայաստանին միավորելու խնդրանքով դիմելով Միութենական Գերագույն Խորհրդին, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի Գերագույն Խորհրդներին։ Սակայն այսօր մենք ոչ այդքան ուրախ առաքելությամբ եկել էինք Վարդենիս, որտեղ շուրջ 800 արցախցիներ տեղահանված բռնի տեղահանության արդյունքում հանգրվանել են։ Ժամանակավորապես մինչև կարողանան վերադառնալ իրենց հայրենիք, մեր բոլորի հայրենիք Արցախի Հանրապետություն։ Լսենք մեր հայրենակիցների բողոքները, դժգոհությունները։ Փորձելու ենք օգնել բոլորին, հասկանալով, որ այն բողոքները, որոնք մենք այսօր լսել ենք, միայն այդ մի քանի տասնյակ արցախցիներին չեն վերաբերվում, այլ նաև հազարավոր արցախցիներին, տասնյակ հազարավոր արցախցիներին, ովքեր Հայաստանի Հանրապետությունում։ Մեր հստակ ուղերձն են քղել, որ իրենք մենակ չեն, որ հայ ժողովուրդը, հայաստանցիները, սփյուռքահայերը ամուր կանգնած են Արցախի թիկունքում։ Ոգևորիչ և գոտեպնդող էր, որ մարդիկ այս բոլոր դժբախտությունների, կորուստների պայմաններում միևնույնն է հույսը չեն կտել վերադառնալ տուն, պատրաստ են պայքարելու։ Սիրելի հայրենակիցներ, ես միանում եմ գործընկերոջ Արթուր Խաչատրյանի հաղթանքներին, մի քանի բառով նշենք, որ այն խնդիրները, որոնք որ մենք արձանագրել ենք, այդ խնդիրներով զբաղվելու ենք մեր ազգային ժողովի նաև քառորյա նիստերի ընթացքում բարձրաձայնելու ենք այդ բոլոր խնդիրները, մտահոգություններն ու առաջարկները, որոնք հնչեցին այդ հանդիպման ընթացքում, և խնդիրների մի մեծ խումբ կա, որով որ մենք առաջիկայում պետք է զբաղվենք և այդ խնդիրներին լուծումներ տանք, որպեսզի արցախցին իր հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում իրեն մենակ չզգա և մենք շարունակենք մեր միասին մեր սկսած գործը, առաջիկայում էլի հանդիպումներ կլինեն տարբեր մարզերում, քաղաքներում, որտեղ որ մենք կլսենք և նաև միասին կփորձենք լուծումներ գտնել։ Շնորհակալ ենք։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես նշեցին գործընկերներս, եղանք Վարդենիսում, հանդիպեցինք արցախցիների հետ, խնդիրներն ու խնդրումները բազմաթիվ էին, ուղիղագրվել են խնդիրները, փորձենք մեր խմբաղության միջոցով ըստ ոլորտների լուծումներ գտնել, այն պայմանով, որ կարողանանք հետադարձ կապ ապահովել Վարդենիսցիների հետ, ինչպես Գառնիկ Դանելյանը և Արթուր Խաչատրյանը նշեցին, մեր ունեցած հնարավորություններով պատգամավորական պետք անկետ մարդկանց, քանի որ կտրում են ուսալքված և դժվար պայմաններում։ Շնորհակալ ենք, հաջողություն ձեզ։ Շնորհակալ ենք, և ևս մի անգամ շնորհավորում ենք մեր հայ ազգի ամենահիշարժան և ամենահաղթական օրերից մեկի կապակցությամբ։ Շնորհակալ ենք շատ, տեսություն։ Հաջողություն ձեզ։